Բարեձեստիկի Ստեփանյան, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար եւ այսպես տեսակ 3 ինչ տեղի ունենում Գյումրիում, այսօրվա առավոտյան հայտնի դարձավ, որ 2 ամսով կալանավորվեց Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Այս իրողությունների հետ կապված ձեր գնահատականը ԿՊԱ-ականներն ասում են, մենք չենք տեսել մռութը ասֆալտին, կդերեք ուղղակի իրենք այդ լեքսիկոններն էլի, կիրառում այս տերմինոլոգիան, մռութը ասֆալտին տան, դեստեն, ինչ է տեղի ունենում, արդյոք սա վախի մթնոլորտի ստեղծում է վաղաշաբաթում սպասվող ընտրություններին ընդառաջ եւ նաեւ այսօր հայտնի դարձավ, որ Տեր Արամ այլևս կարգալույց է արվել Մայրաթորի կողմից, բայց ինքն է գրառում էր արել, որ շարունակելու է աշխատանքը։ Խնդրեմ, ես մի քանի թեմաների հետ կապված ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Դե ես նախ ուզում եմ ասել, որ երեկվա իրադարձությունները, զարգացումները Գյումրիում հստակ ապացուցում են, որ Փաշինյանական իշխանությունը ընկճախտի մեջ է։ Իրենք այլևս չեն կարողանում ռեալ նայել իրականությանը։ Այն ոստիկանական զորքը 6-700 հոգանոց, որ լցվել էր Գյումրի, տպավորություն էր, որ գնացել են Տորքանգեղին զգետնելու։ Գնացել էին քաղաքապետին ընդամենը տանելու այդ զորքը ինչի համար էր։ Նախ առաջինը, որ Փաշինյանը այդ գործողություններով փորձում է համընդհանուր վախի մթնոլորտ ստեղծել, ցույց տալով, որ իշխանությունը ինքը կպահի այդ կարմիր, սև, չգիտեմ ինչ բերետավորներով անկախ ամեն ինչից եւ Էջմիածնում առաջիկայում սպասվող ընտրություններում դա ազդակ էր, որ տեսեք, ես ընդդիմադիր տեխնացուների հետ վարվում եմ այսպես, ընդդիմադիր քաղաքապետերի, ընդդիմադիր ընտրված քաղաքապետերի հետ վարվում եմ այսպես։ Մենք տեսանք, որ Գյումրին միակը չէր, ցավոք, առաջինը սկսվեց Ալավերդի քաղաքից, որտեղ ապրելու երկրից էր քաղաքապետը, այնտեղ իրական արշավ սկսվեց քաղաքապետարանի շենքի վրա։ Ինձ մոտ այդ օրը տպավորություն էր, որ մոնղոլ թաթարներն են հարձակվել այդ քաղաքապետարանի շենքի վրա, հետո եղավ Տաթև խոշորացված համայնքում, հետո Վանաձորում կալանավորվեց ընտրված քաղաքապետը, այդ քաղաքը մնաց առանց քաղաքապետի ու մինչ հիմա էլ այդպես անորոշ քաղաքը ինքն իրենով ինքնահուս այդպես կառավարվում է, իսկ Մերձավանում արդեն մենք տեսանք, որ երբ որ համայնքապետը շատ ավելի ընդունելի էր եւ բացարձակ մեծամասնությամբ հաղթել էր ԿՊԱ-ական տեխնացուին, մենք տեսանք, թե ինչ կատարվեց Մերձավանի համայնքապետի խոշորացված համայնքապետի հետ, Փարաքար խոշորացված համայնքապետի հետ։ Հիմա հերթը Գյումրին է, հետո դե Էջմիածնում իշխանությունը արդեն սկսել է ռեալ ընտրակեղծիքներ։ Ես խնդրում եմ, սիրելի էջմիածնեցիներ, բոլորդ ուշադիր եղեք, ահա հիմա իմ ձեռքին կա, եթե հնարավոր է մոտեցնել, իմ ձեռքին կա այսպես մի, տեսեք, սա ընտրացուցակ է, եթե երևում է, ընտրացուցակ է սա, խնդրում եմ օպերատորին, եթե հնարավոր է, այդ մուգ տառերով գրվածը, որտեղ մուգ տառերով են 1, 2, 4 հոգի, իրենք այդ հասցեի հետ բացարձակ կապ չունեն։ Եվ հասցեի սեփականատերը անակնկալի է եկել, երբ տեսել է, որ իր տան վրա կա 4 հոգի անհայտ ընտրող։ Փնտրվում են այս անհայտ ընտրողները։ Հիմա ես ասում եմ, սիրելի էջմիածնեցիներ, հատ գնացեք տեսեք, գուցե ձեր տների վրա ազգությամբ ադրբեջանցի Հայաստանի քաղաքացիություն ստացածներ կան, ազգությամբ, չգիտեմ, թուրք Հայաստանի քաղաքացիություն ստացածներ կան։ Գնացեք տեսեք ընդհանրապես ձեր տների վրա, բացի ձեր ռեալ գրանցված, որոնց դուք ճանաչում եք, գիտեք, գնացեք տեսեք, ովքեր են սրա հեղինակները, այս չգիտեմ, անձնագրայինն է, տեղական իշխանությունն է, ովքեր են, գտեք այդ հեղինակներին, պարզաբանում պահանջեք, ովքեր են իրենք, որ բերել են ձեր տան հասցեի վրա, մարդիկ են գրանցել։ Ես կարծում եմ, սա միակ դեպքը չէ, այնտեղ շատ ու շատ, այս պահին իմ ձեռքի տակ այս մեկ
թուղթներ ինձ ուղարկվել, բայց ես կարծում եմ, որ Էջմիածնում իշխանությունը այս ձևով գնալու է համատարած ընտրակեղծիքների։ Ասեմ ավելին, երբ խոսում էի երեք Էջմիածնում էի, խոսում էի էջմիածնեցիների հետ, ինձ ասում են, որ չի բացառվում, որ այս գրանցվածները բոլորովին վերջերս Վրաստան Թուրքիա այդ սահմանագծին 195,000 ՀՀ կեղծ անձնագրերի հասցեատերերն են։ Դե ինչ է եղել, ասենք այդ 195,000-ից բերի մի 60,000 մտցնի Էջմիածին համայնք, մի 60,000 տանի Գյումրի, այնտեղ ամեն ինչ խառնի իրար եւ սկսի Գյումրիում գործողություններ անել։ Այս պահին ես նորից ու նորից դիմում եմ Վաղարշապատ խոշորացված համայնքի բոլոր բնակիչներին, սիրելի էջմիածնեցիներ, խոշորացված համայնքի բնակիչներ, հատ-հատ ստուգեք, որովհետև հետո սա կարող է նաև ձեր դեմ աշխատել, հատ-հատ գնացեք, ստուգեք, տեսեք ձեր հասցեների վրա քանի անծանոթ մարդ կա գրանցված եւ բոլորդ կարող եք, եթե կտեսնեք, ուղարկեք ինձ իմ Facebook-յան էջին, ես դրանք կհրապարակեմ, ես այդ մասին կբարձրաձայնեմ։ Գնացեք տեղական ինքնակառավարության ԺՊԿ հարցրեք, ովքեր են այս մարդիկ, անձնագրային սեղան գնացեք հարցրեք, ովքեր են այս մարդիկ, ինչ գործ ունեն, որ այս հասցեներում գրանցվել են։ Եվ դե այս իշխանությունը, որ կեղծելու է Վաղարշապատի ընտրությունները, դա շատ հստակ է։ Պարզապես պետք է ուժեղ դիմադրություն այդ կեղծիքները թույլ չտալու համար, որովհետև մի իշխանություն, որը կարող է իր երկրի պատմությունը կեղծել, սեփական պատմությունը երկրի կեղծել, որը կարողանում է իր փոքր կուսակցության վարչության անդամների ընտրությունը կեղծել, այդ իշխանությունը Վաղարշապատ համայնքում կգնա ամենատարբեր կեղծիքների։ Դրա համար իմ հորդորն է նաև մասնակից բոլոր ուժերին, բոլորը շատ ուշադիր լինեն, որպեսզի այսպիսի դեպքերը արձանագրվեն ու մենք հասկանանք, քանի կեղծ ընտրող կա այս պահին Վաղարշապատ խոշորացված համայնքում։ Դա շատ կարևոր է, որովհետև Գյումրիի ընտրություններում հիշում եք, ասում էին, բերվել են Ջավախքից, մարդկանց գրանցել են եւ այլն եւ այլն։ Հիմա սա փաստերից մեկն է, գնացեք, ստուգեք, այդ թվում եւ մասնակից ուժերին եմ ասում, իհարկե ԴՔՊ-ն սրան չի գնա այդ ստուգումներին, որովհետև սա իրենց ձեռքի գործն է։ Գնացեք ստուգումներ իրականացրեք, տեսեք, քանի անհայտ ընտրող կա Էջմիածին համայնքում, որովհետև այս իշխանությունը մեզ ուզում է ասել, որ ես չեմ հանդուրժի որևէ ընդդիմադիր իշխանավորի, իսկ մենք պիտի ցույց տանք, որ մենք չենք հանդուրժի այլևս այս իշխանությանը, որը երկիրը վերածել է հսկա գաղութի, ինքն էլ դարձել է գաղութի պետը։ Հայաստանը վերածվել է գաղութի, ինքն էլ այդ գաղութի պետն է, իրենք էլ այդ գաղութի աշխատողներն են, իրենց թվում է։ Դուք պետք է ծառաներ լինեիք այս ժողովրդին, բարիս ուղիղ իմաստով ծառաներ։ Երեք տեսնում եմ էկոնոմիկայի նախարար ունենք Պապոյան, արդեն ինչքան ժամանակ բեռնափոխադրողները ակցիա են անում, ինչքան ընկերություններ են տուժել, ինչքան մարդիկ Ռուսաստանի մուտքի խնդիրը չեն կարողանում իրենց լուծել։ Ղազախստանը, որ Ղազախստանն է, շատ արագ այդ հարցը բանակցելով դիվանագիտորեն հասավ արդյունքի։ Փոխարենը Պապոյան նախարարը, ազգանունով նախարարը նստի իր աթոռին ու հասկանա ինչպես անի, որ այս հարցը կարգավորի, դրել ու կոմենտներ ա գրում, տեսնի ումը ինչպես ձերբակալեցին, ոնց արեցին, ով ինչ արեց, դուք վեր ընկեք ձեր աթոռներին ու ձեր գործերով զբաղվեք, ոչ թե տեսեք ումը ինչպես պիտի ձերբակալեն, մի հատ էլ դրանց տակը ձեր կոմենտները գրեք, որովհետև այսօր արդեն պարալիզացված էր Հայաստան-Վրաստան սահմանը, քանի օր է այդ բեռնափոխադրողները ակցիաներ են իրականացնում, կարող է գիտեք, պիտի ամեն մեկը իր խնդիրը լուծի, դուք էլ բոլորի հարցերը լուծեք։
Կարող մեքենան դրել եք ու գործ եք կարում, հասկացանք, բա եթե կարող էիք 700 հոգանոց այդ զորքը ուղարկել Գյումրի, այդ շոու սարքել, վախի մթնոլորտ ստեղծել, բա ձեր Էջմիածնի Ձինուլիկի համար ինչի այդ զորքը չուղարկեցիք, պակաս կոռուպցիոներ էր, ասում եք ստեղ խաբել, աստեղ կերել, աստեղ էս արել, բա այդ զորքը մի հատ էլ ուղարկեիք ձեր Ձինուլիկի հետևից, թե ձերոնց հետևից դա չի կարել, ձերոնք պիտի գան, մի տարի, 2 տարի մսխեն պետական բյուջեն ու թողնեն գնան, բա Ձինուլիկի հետևից ուղարկեիք, մի հատ Էջմիածնեցիների վախը չափեիք, թե Գյումրին ձեր աչքը հանել է։ Եվ ընդհանրապես այն ինչ կատարվում է այսօր Հայաստանի Հանրապետությունում, այլևս մարդկանց համբերության բաժակը լցրել է։ Էլ չեմ ասում եկեղեցականների ձերբակալությունները։ Մի մարդ, ով գնում է Վատիկան մասնակցելու կաթոլիկ եկեղեցու ծիսակարգին, իր երկրում եկեղեցականների է ձերբակալում։ Ասում են Վատիկանի քաղաքականությունը նուրբ է։ Նուրբ քաղաքականություն է վարում Վատիկանը։ Այնքան նուրբ է, որ գնացածի անուն ազգանունը չի հիշում։ Բոլորի նախագահներով, ղեկավարներով ներկայացնում է մեր երկիրը ներկայացնողին, ասում է պատվիրակությունով են եկել։ Ու մենք ամեն անգամ այն Թրամփը ասում էր, Ալիևին ասում էր հայրենակիցը տուր է, ասում էր Ալբանիայի ղեկավարը, ամեն անգամ մենք ձեր ղեկավարման արդյունքում նվաստացման զգացողություն ենք ապրում, ամեն անգամ։ Ինչի մասին է խոսքը, հիմա էլ ասում ենք, որ տեսեք Գյումրիում հեսա, սենց արեցին Էջմիածնում ոչ մի բան էլ չեք անելու, գնացել խոսել եք էջմիածնեցիների հետ, հնարավոր չի Էջմիածնում ինչ-որ բան փոխել, եթե մեծածավալ ընտրակեղծիքներ չիրականացվի, դուք չեք կարող Էջմիածինը նվաճել, եթե հսկայածավալ ընտրակեղծիք այնտեղ չիրականացվի, ուղղակի չի լինի, թե չէ ես սիրելի էջմիածնեցիներ նաև ձեզ բազմիցս ասել եմ, հիմա ևս ասում եմ, հիշեք, դուք ոչ թե ձեր ձայնը տալիս եք Մեխակ Մեխակյանի որդուն, այլ դուք ձեր ձայնը տալիս եք Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրությանը Էջմիածնում, մի իշխանություն, որը ամեն օր ահ ու սարսափ է բերում մեր գլխին, մի իշխանություն, որը ամեն օր թանկացումներ է բերում մեր գլխին, ամեն օր, թոշակառուները արդեն սովից չգիտեն ինչ անեն, հիմա էլ բարբաջում են, թե 3000 դրամով թոշակ ենք ավելացնում, այդ 3000-ը տարեք ձեր գլխին դրեք, այդ խայտարակ 3000-ը տարեք, դուք 3000-ով թոշակ կավելացնեք, 5000-ով շաքարավազի ու ձեթի գին կբարձրացնեք ու սուրճի, հիմա եթե սիրելի էջմիածնեցիներ, դուք ուզում եք ապրեք այս խայտարակ իրավիճակում, ուրեմն որոշողը դուք եք, եթե չեք ուզում և ուզում եք բան փոխեք ձեր քաղաքում և ձեր քաղաքից հետո նաև ամբողջ հանրապետությունում, ուրեմն լավ մտածեք, դուք չեք կարող գնալ Փաշինյանական իշխանության վերարտադրությանը նպաստել, այն պահին, երբ որ դուք կգնաք ԿՊ-ի թեկնածուին ձայն կտակ, դուք այդ պահին ձեր ձայնով կօգնեք Նիկոլ Փաշինյանին, որ նվաճի Մայր Աթոռը։ Այն պահին, երբ որ ԿՊ-ն այդտեղ կլինի իշխանության, համարեք, որ Մայր Աթոռի գլխին կարա մի հատ այդ մզկիթի բան դրվի։ Այսքանը, եթե հարցեր ունեք, կարող եք։ Այդուհանդերձ, ես հիմա նայում ենք, որ սպասվում է վաղաշաբաթի մտություններ, նորից ձեր կոչը վաղաշաբաթիներին, վախենալ չկա և նաև վեհապարի հետ կապված, երեք պարոն Բագրատյանն էլ մեր տաղավարից ասաց, վեհապարը որտեղ էլ լինի, թեորետիկ եթե անգամ պատկերացնենք, որ կտանեն իրեն հանկարծ կալանքի, ինքը անգամ այնտեղ է վեհապար լինելու, խնդրեմ։ Ցավոք մեր քանի որ իշխանությունը կառավարվում է
դրսից, հրահանգները գալիս են դրսից, չի կարող չէ պատահականություն լինել 4 անգամ Փաշազադեն հարձակվի հայ առաքելական եկեղեցու վրա, ամեն հարձակումից հետո Նիկոլ Փաշինյանը հարձակվի հայ առաքելական եկեղեցու վրա։ Ես նորից ու նորից ասում եմ, որ այս հարձակումը ոչ թե այս arczepiskopos-ի վեհապարի կամ մյուսի դեմ է, այս հարձակումը հայի ինքնության դեմ է։ Մայր աթոռի, մեր եկեղեցու, մեր հավատքի, մեր ինքնության դեմ է։ Եվ եթե պիտի Էջմիածնեցին հանկարծ որոշի, որ գնալու է եւ ԿՊ-ին ձայն է տալու, նորից եմ ասում, սիրելի Էջմիածնեցիներ, դուք գնալու եք միանակ Նիկոլ Փաշինյանի մայր աթոռի նվաճման գործընթացին։ Դուք գնալու եք միանակ Նիկոլ Փաշինյանի ամեն օր ձեր գլխին կախվող թանկացումներին։ Դուք գնալու եք միանակ Նիկոլ Փաշինյանի այն ուղեգծին, որ Հայաստանը պետք է դառնա թուրքական վիլայետ, որովհետև նրա այս իշխանության բոլոր գործողությունները ուղղված են դրան, որ Հայաստանը պետք է դառնա թուրքական վիլայետ։ Այդ տեսեք, ես որ գալիս էի ճանապարհին կարդացի, որ Ալիևը ասել է, որ ահա վերջապես Ադրբեջանով, Վրաստանով Հայաստանը երկաթուղային բեռներ կարող է տեղափոխել։ Ու մի այսպես հրճվանք, հորթի հրճվանքով ամբողջ այդ ուսապարկերը տեսնում ես բանակ, վայ, տեսեք, Թրամփի ուղու շարունակությունը եւ այլն։ Նախ Հայաստանը մինչև հիմա ցորեն ստացել է, ստանալու է ու կստանա։ Այնպես չի, որ Ադրբեջանով եկած ցորենը ոսկե հատիկ է լինելու։ Այդ ձեր համար կարող է ոսկե հատիկ լինել։ Մեզ համար մենք միշտ էլ ցորեն ստացել ենք ու ստանալու ենք։ Եվ երկրորդ, սա այդ որոշման տակ ոչ թե Թրամփն է ստորագրել, դա եղել է Դուշանբեում Պուտինի քավորությամբ։ Հիմա վատ եք զգում, որ ասեք այդ Դուշանբեում ստորագրվածն է կյանքի կոչվում, որովհետև Պուտինն է այնտեղ եղել, կապում եք օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան ձեր ստորագրած, չգիտեմ եսի ինչի հետ։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։